Era doar un alțat? Era pe sponsorii și n-ați nevit. Կորցա սեկնակի, կորցարյում, պացի կորցա սեկնակին դեղ պրատին մարդ։ Ապեն ունենալով որոշակի պրոֆեսիոնալ հայո, թեքուս մեկ ներկարացում։ Բարձրագույն, ես կասեի տեխնիկսը, որ ասենք ճարտարապետական օպերայի նախատես կարող է լինել նաև սեպտեմբերից սկսել, այսինքն փաստերը երկրորդը դրանք Ես տեսնում եմ, որ Արցախի իշխանությունները պատրաստ են գնալու այդ ճանապարհով։ Ուզում են զարգացնել տարածաշրջանը թե տնտեսապես և թե մշակութային և հոգևոր արժեքներով։ Եթե կա օպերային թատրոնը և կա ցանկությունը զարգացնել օպերային արվեստը Արցախում, ուրեմն այդ պահանջարկը կթելադրի նաև այդ ուսանողներին ուղարկել, պատրաստել մասնագետների և վերադարձնել Արցախ։